Հայաստանը լեռնային երկիր է։ Մեր երկրում հաճախ են դիտվում բնական երևույթները, այդ թվում քարաթափումները, որոնք առաջանում են երկրաբանական, կլիմայական, հիդրոլոգիական ու մարդածին գործոնների հետևանքով, երբ քարերը, ժայռաբեկորները կորցնում են իրենց կայունությունը, թուլանում և ընկնում։ Մենք այս պահին գտնվում ենք Խաշթառակ գյուղում, Խաշթառակից դեպի Լուսահովիտ տանող այս վտանգավոր ճանապարհահատվածում։ Րոպեներ անց մի ժայռաբեկոր ևս կվերացվի, կանխելով դրա անկման հնարավոր վտանգները։ Քարաթափումները կարող են արգելափակել ճանապարհներ, վնասել ենթակառուցվածքներ, խլել մարդկային կյանքեր։ Սրանք ոչ թե վարկածներ են, այլ արձանագրված փաստեր։ Երեկ Աչաջուր գյուղում, այսօր Խաշթառակում, Տավուշի մարզում շատ են սողանքավտանգ, քարաթափման ռիսկի գոտում գտնվող բնակավայրերը։ Եթե գիտեք ինչ պետք է անել արտակարգ իրավիճակների ժամանակ, դուք կարող եք կյանքեր փրկել, առաջին հերթին ձերն ու մերձավորներինը։ Եթե կա վտանգ, ուրեմն կա նաև դրա կանխարգելումը, բայց մինչ այդ պետք է լինել իրազեկ ու նախապատրաստված։